Հայաստանի հավաքականի ավակ Հենրիխ Մխիթարյանը իր թիմին Մանչեսթեր Յունայթեդին օգնեց հաղթանակ տանել Հալ Սիթիի նկատմամբ Անգլիայի լիգայի գավաթի կիսաեզրափակիչ փուլի առաջին խաղում։ Հանդիպման 56-րդ րոպեին մեր ֆուտբոլիստի հաշվենկատ փոխանցումից հետո Խուան Մատան բացեց հաշիվը։ Խաղավարտից 3 րոպե առաջ Մարուան Ֆելայինին կրկնապատկեց այն 2-0։ Թիմերի պատասխան հանդիպումը տեղի կունենա հունվարի 26-ին Հալ Սիթիի դաշտում։ Մադրիդի Ատլետիկոն Իսպանիայի ֆուտբոլի գավաթի խաղարկության 1-8 եզրափակիչ փուլի պատասխան խաղ իր հարկի տակ 2-3 հաշվով պարտվեց Լաս Պալմասին։ Չնայած անհաջողությանը հաջորդ փուլ մտան մադրիդցի ֆուտբոլիստները, քանի որ առաջին խաղ նրանք 2 գնդակի առավելությամբ էին հաղթանակ տարել։ Բասկետբոլի ազգային միության առաջնությունում Ատլանտան արտագնախաղում 117-97 հաշվով առավելության հասավ Բրուքլինի նկատմամբ։ Հյուրերը 7-րդ անընդմեջ մեջ հաղթանակը տարան և մրցաշարային աղյուսակում բարձրացան 11-րդ հորիզոնական։ Բրուքլինը 29-րդ պարտությունը կրեց առաջնությունում և շարունակում է զբաղեցնել վերջին 30-րդ տեղը։ Հարավային Ամերիկայում ընթացող Դակար 2017 ռալիի 8-րդ մրցափուլը անբարենպաստ եղանակի պատճառով 2 անգամ կրճատվել է։ Մրցավազքի մասնակիցները 490 կիլոմետրի փոխարեն անցել են 246 կիլոմետր։ Իսկ 9-րդ մրցափուլը հետաձգվել է, քանի որ ռալիի արգենտինական հատվածում տեղի են ունեցել սողանքներ։